Այժմ COVID-ի հետքերով Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 3656 նոր դեպք, ապաքինվել է 3066 պացիենտ, վերջին օրու գիշերվա ընթացքում կորոնավիրուսից մահացել է 32 հիվանդ, վերջին 24 ժամվա ընթացքում երկրում կատարվել է 21711 թեստ։ Երկրում կորոնավիրուսի բացահայտման դրականության ցուցանիշներն են օրեկանը 12.31%, վերջին ընդհանուր առմամբ Վրաստանում գրանցվել է կորոնավիրուսային վարակի 999343 դեպք։